որ երկնքից տեսնեն, թե այս աշխարհան չի այսպես ծուր։ Ծուր աշխարհի շիտակ մարդը հայ կինոյի մայրը, այսպես են բնութագրել մտավորականները Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի Գալյա Նովենցին։ Սիրանուշի դուլը կուզենք հանդեն։ Չեք կռնա։ Ալեքսանդր Շիրվազադեի անվան դրամատիկական թատրոնից կենսագրությունը սկսած, հետագայում Կապան քաղաքի պատվավոր քաղաքացիների բարձր կոչման արժանացած Գալյա Նովենցի և Երվանդ Ղազանչյանի միասնական հուշատախտակ է բացվել թատրոնի շենքի պատին։ Գալյա Նովենցով և Երվանդ Ղազանչյանով, նրանց ամբողջ կուրսով փակված դրամատիկական թատրոնը վերաբացվեց և դրվեց պրոֆեսիոնալ հիմքերի վրա։ Նրանք արժեքներ են Կապան քաղաքի համար և հրաշալի նախաձեռնություն է, որ այսօր նրանց հուշատախտակը մեր թատրոնի պատին է փակցված, դա սերունդների համար կծառայի որպես օրինակ, մոտիվացիա ձգտելու լինելու այնպիսին, ինչպիսին եղել են նրանք։ Գալյա Նովենցի, Երվանդ Ղազանչյան, Արծրուն Մանուկյան, Գուժ Մանուկյան, Ալեքսանդր Քոչարյան եկան և նոր զարկ, նոր շունչ տվեցին Կապանի դրամատիկական թատրոնին։ Առանց հիշողության մարդը վերածվում է մանկուրտի։ Անկեղծ ասած, կինոն երբեք իմ սերը չի եղել։ Իմ ամենամեծ սրբությունը թատրոնն է, բայց ստացվել է այնպես, որ քիչ թե շատ ստեղծագործելու հնարավորություն ինձ կինոն է տվել։ Խոստովանել է դերասանուհին, որ բազում դերեր է մարմնավորել։ Ես ինչ եմ ելել։ Անշարի չեմ։ Տեզարգել ճիշտ Տեզարգել քեզի կծեմ։ Գրադուն։ Մենք չենք ունեցել ավելի մեծ դերասանուհի հայ կինոյում, քան Գալյա Նովենցը։ Բոլորն էլ շատ լավն են, բայց Գալյա Նովենցը ուղղակի ինքը լեգենդ է։ Գալյա Նովենցը հայ կինոյի Աննա Մանյանին է։ Նովենցը հայ կինո բերեց առաջին անգամ սովորական կնոջը իր տենչերով, իր երազանքներով, իր զգացմունքներով։ Եթե ժամանակին հայ կինոյում այսպես պաթետիկ դերասանուհիներ էին, պաթետիկ ինչ-որ գրքային հերոսներ էին, չէ՞ Գալյա Նովենցը մարդացրեց։ Անսահման հումորով, անվերջ արտիստիկ, միշտ երիտասարդ, սիրտն էլ սիրով լի, Գալյա Նովենցի ամուսինը Երվանդ Ղազանչյանը հայ մշակույթի այն առանձնահատուկ անհատների թվին էր պատկանում, ովքեր թատերարվեստ բերեցին ոչ միայն ինքնատիպ բեմադրություններ, այլև բարություն ու ինտելեկտ, այդպես են բնութագրում ժամանակակիցները հայ բեմադրիչին։ Թատրոնում պիտի իմաստուն լինես, եթե թատրոնում իմաստուն չլինես, թատրոնը կքանդվի։ Իսկ նա երկու տասնյակից ավել, եթե ոչ ավել, ղեկավարեց Պարոնյան թատրոնը, Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնը, և հիմա ես պիտի ասեմ մի շատ տարածված ասացվածք, բայց այն առավել քան տեղին է, թատրոնում և գայլերն էին կուշտ, և կառներն էին ողջ կենդանի, իսկ դա հնարավոր է միայն մեծ և իմաստուն ղեկավարի շնորհիվ։ Ոչ բոլոր նշանավոր մարդկան ձավակներին է հաջողվում տեսնել ծնողների աշխատանքի ըստ արժանվույն գնահատականը, անկեղծանում է որդին Հակոբ Ղազանչյանը։ Կապանյան թատրոնի ու տարբերվող հանդիսատեսի մասին պատմությունները նրանց ընտանիքի զրույցների անբաժան մասն են մնում առ այսօր։ Հիշում են լեփլեցուն դալիճները թատրոնի, հիշում են մարդկանց, կոնկրետ մարդկանց, իրենց հարևաններին, ընկերներին, թատրոնի ոչ միայն դերասաներին, այլև տեխնիկական աշխատողներին, բազմաթիվ պատմություններ, հումորային պատմություններ կապված քաղաքի հետ, միշտ այդ հիշողությունը, միշտ ես չեմ հիշում, որ ինչ-որ մի անգամ մի քիչ հենց երկմտեն ինչ-որ կարծիք ասելուց, միշտ սա եղել է անսահման սիրո, անսահման նվիրումի հիշողություն։ Անսահման սերն ու նվիրումը Կապան քաղաքի հանդեպ փոխանցվել է նաև որդուն։ Այդ սերը, որ նստած էր իմ ենթագիտակցության մեջ, ինձ բերեց այս հրաշալի քաղաքը, որտեղ ես հրաշալի օրեր անցկացրի, աննկարագրելի օրեր անցկացրի, հրաշալի ինկերներ ձեռք բերեցի, կասկած չունեմ, որ իմ երեխաններն էլ, իմ թոռներն էլ, իմ ծոռներն էլ կապվելու են Կապանի հետ, և այդ սերը տասնյակ տարիներով ընթանալու է։ Արվեստագետները վստահ են, հուշատախտակը սերունդներին կդարձնի ավելի գիտակից հանդիսատես, ամուր թելերով կկապի թատրոնի ու կինոյի հետ։